Hanen hoş ye vort bo ye fok vunser po amen. Es verçeres. Սրտանդի առիթով նայում էի եկեղեցու ճաշուն թերցումները, հիմնական եկեղեցու մեր հայրերը ընտրել են եբրայեցի 13-րդ գլուխը։ Գիտեք այնտեղ ինչ ասում? Այնտեղ խոսում է Հիսուսի առավելության մասին։ Հիսուս ամեն բանից առավել է։ Այսօր ուզում եմ Են հույսով, որ եղբայրները, քույրերը քարոզների ժամանակ ձեզ մանրամասը կպատմեն Քրիստոսի ծննդի հետ կապված զանազան բաների մասին, այսօր ուզում եմ ընդհանուր մի ակնարկ նետենք Հիսուսի ծննդյան մասին. Թե ինչով էր Հիսուսի ծնունդը եզակի, տարօրինակ, անհամեմատելի մարդկանց բոլոր ծննդների մեջ. Ես ամեն բաների մեջ ամենից շատ որ սրտից ազդեց սա էր։ Նայեք, թագավորներ եկան, աղքատ հովիվներ եկան, Հիսուսին քթանու փրկվեցին։ Այս նոր տարվա կամ Սուրբ Ծննդի առիթով մենք ինչքան գնում ենք, մեր տներն են գալի մարդիկ, նրանք չեն հանդիպում թեկուզ փոքր բարուրի մեջ փաթաթված Հիսուսի։ Եթե կտնեն, անշուշտ պիտի փրկվեն։ Եթե տեսնեն այդ Հիսուսին, մենակ այդ տեսնելը նրանց մեծ փրկություն պիտի լինի։ Մենք շատ դժվար քրիստոնյաներ ենք։ Եվ այս բաները մենք համարձակ ենք խոստովանում այսօր։ Այսօր կանգնում ենք, ասում ենք, «Վայ մեզ, փոքրիկ Հիսուս, փոքրիկ Հիսուս». Կերամանի մեջ դրված, երբ որ մարդիկ քեզ տեսան, հավիտենական կյանք, անմահությունը ստացան, միթե այսօր մեր սրտերի մեջ այդ Հիսուսն էլ չկա, մարդիկ գալիս անց են կենում, և փրկություն, խաղաղություն, ողորմություն, աստվածային շնորներին անհաղորդ են լինում, ուրեմն այս նայվածքի տակ Տերը թող մեզ օրհնի, և այս քարոզը Քրիստոսով պտաբերանի։ Ամենակարևոր առաջին դրույթը Քրիստոսի ծննդի սա էր, որ Հիսուսի ծննդին սպասում էին մարդկությունը։ Առաջի օրվանից, երբ որ ստեղծվեց, մինչև հիմա, երբ որ Ադամին ու Եվային Աստված դուրս պդի վռնդեր Եդեմի պարտեզից, նա խոստում տվեց կնոջից ծնված մեկի մասին, կնոջ սերունդը, սատանայի գլուխը պիտի ճախճախի, և ամբողջ աշխարհի լեգենդները, առասպելները, այս տեսակ-տեսակ պատմություններ, ամբողջ աշխարհի մարդկության պատմությունը ուղեկցվել է այս խոստմամբ։ Սա շատ հետաքրքիր մի բան էր։ Ուրեմն, Քրիստոսի ծնունդը կանխամտածված, կանխագուշակված էր հենց մարդկության սկզբից և հետ, և առաջին մարգարեությունը Աստված արեց, որովհետև կնոջից ծնված սերունդը միակն էր, որ պիտի կարողանար օձի գլուխը ջախջախել, հիմներ եկեղեցին, հաստատեր և քրիստոնյաներին հաղթական մի կյանք շնորեր, ոչ թե սրան նրան դատելու կծկված, ճմրտված մի կյանք, ապա այս մեռնող մարմնի մեջ Աստված ուզում էր, որ իր Սուրբ Հոգիով մենք հաղթողներ լինեինք, և այս հաղթական դրոշը Քրիստոս ինքը լիներ։ Մենք տեսնում ենք, որ այս խոստումները, որ Աստված մեզ տվել է, ոնց որ մեր կողքերով նա գնում։ Ես որ փոքր էի, այստեղ Երևանում մի պատմություն էին պատմում, ասում էին, մարդ պիտի շատ չաղը լինի, որ հիվանդությունը գա իրան կապնի ու հետ գնա, կամ էլ շատ նիհար, որ հիվանդությունը գա կողքով գնա։ Մենք ոչ սառն ենք, ոչ էլ տաքը։ Մենք գաղտ վիճակի մեջ անուններս դրել ենք քրիստոնյա, այսօր մարդիկ շամերով մերեց շփվում են ու Քրիստոսից հեռանում։ Հիշեք,
Եսակնայենք վարքյաններ մենակ Քրիստոսի տեսան, հավիտենական կյանք, օրհնություն եւ փրկությունը ստացան։ Հիսուսի սուրբ ծննդյան կուսական ծննդի մասին գրված է Գեդեոնի պատմության մեջ։ Իսրայելի համար Գեդեոնի պատմությունը դատավորած գրքում 6-րդ գլխի ամենակենտրոնական պատմությունն է 37-ը տուն, որովհետև Գեդեոնը վախեցող տղա էր։ Ես ասում եմ, տղամարդ տղա եմ, կռիվ չեմ գնա։ Հիշում եք։ Հետո հսկա զորք հավաքեց, Աստված ասեց չեղավ, քիչ դեղա հերիք։ Ես երբեմն շատ ուրախանում էի, որ Հայաստան ավանդությամբ մենակ Հայաստան չէ, հայերի 4 առաքյալ են եկել ըստ պատմության 2-ը Բարթիղոմեոս ես Թադեոս, տեսեք ինչքան անպարիշ ժողովուրդ են եկել, մի առաքյալը մեզ հերիք չի արել, որ դարձի գանք, 2-ն են եկել, 2-ին էլ սպանել ենք, մենք հերոս ժողովուրդ ենք։ Ուրեմն, այս պատմության մեջ, դատավորած պատմության մեջ մի հետաքրքիր պատմություն կա։ Աստված Գեդեոնին ասում է, քո միջոցով պիտի հաղթանակ լինի։ Գեդեոնն ասում է, այս վախկոտ տղան, ինչ կլինի, մի վրես, մի ջղայնացի, արի փորձենք, ես այսօր կալի մեջ մի խուզած բուրդ, որ ոչխարին ուզում են, հլը չեն պոկում, գզաթ է կոչում, գզաթ դնեմ, դու ասում ան գիշերը շողի չեցրու, ցողի չեցրու, թող ամբողջ կալը չոր վրա, մենակ դրա վրա, այդ պրտիկատորի վրա թող թացություն գա։ Շատ դժվար պայմանը։ Եկեղեցու հայրերը ասում են, կարդացիք, լսիք, դա Հիսուսի կուսական ծնունդն է։ Մարդկային պատմության մեջ չեղող մի բան, ամբողջ ցողը պիտի իջնի, ամբողջ կալը պիտի չոր մնա, այդ բրդիկատորը պիտի թացանա։ Եվ ասում են Գեդեոն վերցրեց ու ճզմեց, մեծ հսկա լակյանով մեկ, ամանով մեկ ջուր դուրս եկավ։ Բայց Գեդեոնը էլի կասկածում էր, ասեց Աստված ջան, ինչ կլինի, ես գիշեր էլ արի, արի Տեր Իսուս ասում էր, արի հիմա էլ թողեց բուրդը չոր մնա, կալը թացանա։ Ասեր երեխա լինի, ես Աստվածն էլ գիտեք երեխեքին ինչքան ա սիրում, ինքան ա սիրում, որ մեզ ասում, չէ երեխեքին նման եղեք, հիշում եք։ Ուրեմն այդ Աստվածը լսում է Գեդեոնին, ամբողջ այդ տեղը թացացնում է, ցողը իջնում, ծածկում է, և այդ բրդիկատորը չորանում։ Ինչ սքանչելի են տիրոջը ճամփեքը։ Բայց մարգարեություններ կային, որ բառացի էին ասում Աստվածամոր կուսական ծննդի մասին, ես այն բարձր ձայնով Քրիստոսի ծննդից 700 տարի առաջ հայտարարում էր, եւ բոլոր հրյաները, սրանք կոչվում էին մեսիական գլուխներ, անգիր պիտի իմանային, թե ես այո այդ տեղերը, թե չարչարանքները Հիսուսի մասին եւ թե մեսիական ծաղոցները, բոլոր հրյաները պարտադիր էր իմանային, ինչ էր ասում ես այն, ահա Քրիստոսը պիտի հղանա, որդի պիտի ծնի, նրա անունը պիտի կոչեն Իմանուել, Աստված ինքը պիտի գա ու մեր հետ լինի։ Շատերը մեզ մի քիչ թարս մտածողություն ունեն, ասում են, որտեղ է գրած, որ Աստվածամայրը ծնունդից հետո կույս է մնացել, է օրինակ կույսը պիտի հղանա, կեսում կույս չի, կեսում ուրիշ, ամբողջ այդ պրոցեսում ինքը կույսը, հղի ծնելն էլ, կույսը պիտի ծնի, եխո կեսում կույս չի, կեսում ուրիշ, հլ ուղեղներս աշխատացնենք, բայց այս բանը ավելի սրտով ենք մենք ընկալում, և եկեղեցու հայրերի համար ինքան պարզ է եղել այս բանը։ Ուրեմն աշխարհում շատ մարդկանց բժիշկներն են ասել, երեխա կունենաս մի տարի հետո, էսիշներն են ասել, եւ բայց հազարավոր տարիներ ամբողջ մարդկության ծննդի սկզբնավոր
սկզնավոր մարմնից մինչև այսօր մարդկությունը պատրաստվել է Քրիստոսի ծննդին, եւ այս ծնունդը շատ էական ու կարևոր էր մեր համար։ Հետաքրքիրը ի՞նչն էր։ Մենք ուզում ենք այսօր մի հատ իրան հետ նայենք Հիսուսի ծննդի հետ կապված տարօրինակ բաները, որպեսի Աստծուն փառք տանք, որ նման բաներ ոչ մեկի ծննդի հետ չեն եղել։ Առաջինը Աստվածամոր ավետի սառնելն էր։ Ես կինը շփոթվում եմ, հիշում եք։ Ասմա, ախր ես այլ մարդ չգիտեմ, ոնց կարանի։ Եվ հրեշտակը, ասմա, իմանալուց կարևորը վստահելն է։ Եվ ինչ ասմ, հիշում եք, Աստծուն մոտ անհնար բան չկա։ Օրինակ ես երբեք չէի կարա ես բաժակ առնեմ, գնալ ուսումնասիրել, բավոր չդառնա։ Աստվածածինը այս բանը արեց, որտեղ սրտի մեջ այդ խոսքը 33 տարի առաջվա խոսքը պահում էր, Աստծո մոտ անհնար ոչ մի բան չկա, ամեն բան հնարավոր է հավատացողի համար։ Ուրեմն սա շատ կարևոր մի տեղ էր, որ Հիսուսի ծննդը անպայման հրեշտակապետները, հրեշտակապետը անձամբ եկավ տեղեկացնելու Աստվածամորը։ Ինչպես եղավ, չգիտենք, մի համաչեք, որ ասեք, չգիտենք, աշխարհում ոչ ոք չգիտի, անհնար է իմանաս, բայց մի բան գիտենք, որ բարձրելու զորությունը Հովանի եղավ, եւ այն ծնվածը Սուրբ Հոգին էր, որ Աստվածամոր Մարիամի մեջ այդ բաները գոյացրեց։ Հաջորդ կարևոր դեպքը։ Մեզ շատ անգամ հարցնում են, ինչի զատիկը փոփոխական տոնը, Հիսուսի ծնունդը անփոփոխ։ Ուրեմն այդ ժամանակ հռոմեական կայսրության մեջ երկու օրացույց կար։ Կայսրությունը ուներ հռոմեական օրացույց, կոչվում էր արեգակնային օրացույց, այդ օրացույցը հիմքն է մեր այսօրվա օրացույցի, այսինքն հունվարի 1, 2 եւ այլն։ Եվ կար հրեական օրացույց, որ արևի երկրագնդի պտույտը արևի շուրջը իրավ ընդհանրապես չէր հետաքրքրում հրեական օրացույցի մեջ, հետաքրքրում էին լուսնային փուլերը, կոչվում էր լուսնային օրացույց։ Եվ թեև սրանք իրարից շատ էին տարբերվում, բարդ հաշիվներ էր պահանջում, բայց հրեաները իրանք իրանց օրացույցը բաց չէին թողնում մինչև այսօր։ Եվ ուրեմն ի՞նչ եղավ, որ եկեղեցին այսպես սքանչելի կերպով տոնում է հունվարի 6-ը։ Պետք է ասել, որ աշխարհի 90% քրիստոնյաների տոնում են դեկտեմբերի 24-ին։ Բայց այդ նույն հունվարի 6-ն է, ոնց որ մենք հոկտեմբերյան հողափոխության տարեդարձը նշում ենք նոյեմբերի 7-ին։ Ոչ մեկ չէր ասում, ես առաջի անգամ Մոսկվայում, որ ասի, ես ինձ հակասություն էին դրես, ծնունդի, ասի, բա ոնց եք հոկտեմբերյան հեղափոխություն ասում նոյեմբերին տոնում, սա ապշել էին։ Ես զարմացա, 200 միլիոնից ոչ մեկ չէր մտածում, արա ես ինչ ախմախ բաներ ենք անում։ Ուրեմն օրացույցային խնդիրների մեջ մենք բնավ չենք ուզում մխրճվենք, բայց մի բան կար, մարգարեության խոսքը նաև ցույց էր տալի, որ կայսրի սիրտը Աստծո ձեռքն է։ Եվ այդ կայսրը նստեց ու հրաման արեց, որպեսի բոլոր աշխարհը մարդահամար լինի։ Եվ ուրեմն ես Հոսեփը իր կնոջը առավ, գնաց Դավիթի քաղաքը, հա, Բեթլեհեմ, որպեսի մարդահամարը գրվեն, որտեղ ամեն մարդ իր քաղաքը պիտի գնար։ Պաստորեն, եթե այսօր մարդահամարը լներ, ես ու մեր ընտանիքը պիտի գնայինք Եղեկնաձորի շրջան, որպեսի գրվեինք, բայց մի քիչ էլ քանդես, ես իմ ուր կգնայինք, դրա համար այսօր որտեղ կաս, ընդեղ են անում մարդահամարը։
Ուրը մեզ աշխարակիրը կամ մարդը համար էական մի բան էր։ Աստված ստիպեց մարգարեությունը կատարվելու համար այս մարդիկ գան Բեթլեհեմ։ Մենք ուզում ենք սենց հիշենք, այսօր ես այդենց սրտիս մեջ որոշակի պատգամ ունեմ, բայց ուզում եմ ընդհանուր այս ծննդի տարօրինակ բաները մենք նայենք։ Շատ դժվար բան է, որ մեկի կինը հղի լինի, ինքը վերցնի գնա այսի շտեղը, գյուղը, քաղաքը, եթե ստիպողական չլի չեն գնա։ Ուրեմն տեսեք ինչ հետաքրքիր բանը։ Այստեղ շատ կարևոր մի բան կա։ Մի օր հաջորդ դեպքը ընկալելու համար ես մի դեպք ուզում եմ իմ կյանքից պատմեմ։ Մի օր ջիմ այդ գնացել ենք Մոսկվա, պիտի գնայինք հյուրանոց, դե գիտեք առաջ չեմ ամուր, որ հյուրանոցը գրում էր, թուղթ էր կպցրած, մեզ տնետ, տեղ չունենք։ Բայց հյուրանոցը կարար դատար կներ, այս տեղ չկա։ Ինքը ժողովրդը կանգնել, մենք էլ հեռ չենք կարել, հեռվից ենք, նայում ենք, և այս կինը ադմինիստրատոր, որ կոչում էր, սենց փաստաթղթեր բարձրացրեց, ասես նայեք, այս մարդուն ես ոնց կարամ տեղ չտամ, հեսա, լրիվ դակումենտները բերել եմ, միատ հայ մարդ էր, ասես ախ բերի, ի՞նչ դակումենտ ես տարել, ախպեր ջան, ասես մեջը փող եմ դրել, ի՞նչ դակումենտ։ Այդ բանը մինչև այսօր մնաց, մեզ սովորացրին, բայց մենք քրիստոնյա դառնալով շարունակեցինք նույն աննամուսությունները։ Ուրեմն, այս Հոսեփը ու Մարիամը, որ գնում են այս հղի կինը, հյուրանոցում տեղ չկա։ Փաստորեն, սիրելիներ, սրանք շատ աղքատ էին։ Եթե դուք հանդիպեք մի մարդու, որ ձեզ ասի, եթե դու աղքատ ես, դու լավ քրիստոնյա չես, այսօր լիքը տենց մարդ են, գիտես ինչ են անում սրա միջոցով, իրանց մեջի աղքատներին հանում են, հետո ասում են, եթե դուք հիվանդ եք, ուրեմն անեծքի տակ եք, աղոթքի չգաք, եթե չեք բժշկվել, բայց ասողները գնում գաղտնի բժշկի, այ քեզ պատմություն։ Ուրեմն այս Սուրբ ընտանիքը, Հովսեփի ու Մարիամի ընտանիքը չափազանց աղքատ մարդիկ էին, և երբ որ կարիք եղավ ճամփորդության, հիշում եք, Աստված մարդկանց միջոցով սրանց ոսկի, կնդրուկ և զմուրս այն ժամանակվա ամենաթանկարժեք բաները տվեց։ Ես առաջի անգամ, որ դուրս գնացի, ասի կնոջս մի հատ թանկ նվեր պդի տամնեմ, գնացի այդ օդանավակայան, ասի չեմ ան, երբեք դուխի չի օգտագործում, դուխի առնեմ, 92-ի հեշ չեմ մորանը, և տեսա, որ այդ դուխին ամենաէժանը արժեր էին ժամանակ $300, այն ժամանակ մենք $5-10 հիշում եք, ամիսը հյուլա ենք գնում, պետի շատ էժաններ, բնականա պարզ է, ես տղամարդ տղալնելով, ոտենց քայլ չկատարեցի։ Բայց հարցը սա է, որ մենք շատ զգուշ պետի մնանք մեր խոսակցություններում, այդ զմուրսը, որ բերել էին հալվեի այդ լուծույթով պատրաստված, իր ժամանակ ամենաթանկ օծանելիքն էր, շատ շատ թանկ էր, քան մեզ մտածում են, օրինակ քիչի գրած խունկ, գրածը կնդրուկ, մտածել եք, խունկը քաղում են ծառերից, հավաքում են, ես շատ հավաքել եմ, բայց կնդրուկը մշակում են, շատ թանկ արժի, այսօր լսել ես մեկը ասի կնդրուկ են ծախում, դե դին չեմ անում, ում տներն են անում այդ կնդրուկը, սուպեր մարդկանց տները, չգիտեմ Երևանը կբերեն, երևի կբերեն, բայց շատ թանկ բանը, այսինքն այդ օծանելիքները, այդ բուրումնավետ այդ բաները շատ շատ մեծագին էին, և այդ թագավորների միջոցով Աստված այս մարդկանց հարստացրեց, որպեսի կարողանան այդ ճամփորդությանը մասնակցել։ Եվ ի՞նչ էր ա, բայց տեսեք ի՞նչը, մեջ Հովսեփը չի ասում, այ մարդ, ես ի՞նչ անեցք էր, ես ուր եկան, հյուրանոցում տեղ չկա, ես էլ փող չունեմ, ինքը իրա վիճակից գոհ էր,
Սիրելի եղբայրս եւ քույրս, ես չգիտեմ, թե դու ինչ ֆինանսական վիճակներ ունես։ Մենք 90 թվից, 88 թվից լսում ենք, թե ոնց ենք մեռնում սովից եւ այլն, բայց ոչ ոք չմեռավ։ Ինչ որ ձեւի Աստված մեզ ապրեցնում է, բայց մի բան շատ կարեւոր է, որ ձեր ֆինանսական վիճակից դու գոհ լինեք, Աստծուն փառք տաք 4 ցամաք հաց ուտելու համար։ Ես մի քանի օր առաջ վերջացրեցի եղբայրական պատմության մեջ մի կարևոր գլուխ, որ կոչվում էր այլ կառույցներ, այդտեղ կար հիշատակություն մի քահանայի կյանքից, Տեր Ներսես քահանա Թավուկչյան, որը հիմնադրել էր այն թափ քաղաքում եկեղեցասիրած եղբայրականը։ Ուրեմն, երբ որ սրանց բռնում են, տանում են, 20 հոգի են ելնում, 20 հոգուց 12-ը Հիսուսին ուրանում են։ Պապվելիներ են ելնում ու քահանաներ, ասում են, մենք իսլամ ենք ընդունում։ Դաժան բան է, դենց հիմա տենց է։ Հիմա այդ գիշերը, որ դի առավոտ շուտ ժամը 6-ին, ինչ այդ արևը ծաղկելուց գնդակահարեն, սրանք հաղորդություն են տալի գոմում։ Ոնց են տալի, գրպանները փշրանքներ առնում հացին, հանում են, հաշվում են, դնում են ու հաղորդություն են տալի իրար, բոլորը քահանա են։ Այսօր մեզնից ամենաաղքատի տունը մի կտոր հաց կրնի, չէ՞, այս մարդիկ հետ էլ չեն ունեցել։ Ուրեմն այդ վիճակի մեջ Աստծուն փառք են տվել։ Իմ կյանքի մեջ սա շատ կարևոր օր է, այս հաղորդությունը։ Ինչի համար? 1981 թվականին մեր աղոթատեղը եկավ մի մարդ, մեր այն ժամանակ եկեղեցում միակ արքեպիսկոպոսն էր, որ հեղինակություն ուներ աշխարհով մեկ, կոչվում էր Տիրան արքեպիսկոպոս Ներսոյան։ Տիրան սրբազանը այս դեպքը պատմեց, մենք էլ կներեք էլի, մենք իմացել ենք եղերնի ժամանակ սաղին դռները ավտոմատով խփել են, ոտենց չի եղել, 15 թվից աքսորել են, 16 թիվ, 17, 18, 19, 20 թվականին այն թափի հերոսամարտն է եղել, որոնց սրանց տարել են անապատ, քշել են, սովամահ են արել, բերել են, վերջում մի խայտառակ պատմություն։ Եվ երբ որ այս պատմությունը մենք առաջի անգամ լսեցինք, մենք մեր սրտների մեջ ուխ տարինք Աստծուն, չտրտընջալ մեր վիճակների համար, ամեն բանի համար, ամեն ժամանակ գողություն հայտնել Հորը, Հիսուս Քրիստոսի անունով։ Ես չգիտեմ հիմա, որ դու լսում ինչ ես մտածում, բայց մենք այդ ժամանակ շատ մեծ ուխ տարինք այդ պատմության մեջ, ինքան այսօրվա նման հիշում եմ այդ դեպքը, ասեց այդ փարաջայի փեշերով սենց մաքրում այդ գոմախպը, թրիկները դասավորում, Տեր Ներսես քահանան ասում ա, եղբայրներ, էս ինչ լավ օրը, Աստված մեզ ողորմության արժանացրե, ես հազարամյակը մեկա, որ քեզ Հիսուսի անունով պատի սպանեն, փառք Աստծո։ Եվ հետ խոսքերը լսելուց մենք մեր սրտի մեջ նորոգում էինք մեր ուխտը Աստծո հետ, ամեն բանի համար, ամեն ժամանակ գոհություն տալ Հորը, Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ ես մի քանի շաբաթ առաջ, երբ որ այս պատմությունները կարդում էի, նոր հիշեցի այս բանը, այս մարդը որտեղից այսպես մանրամասներ գիտեր, դու միասա այդ իր հայրիկն է եղել, Ներսոյան սրբազանի հայրը։ Ուրեմն, աղքատությունը կարաօրինություն լինի, եթե գոհունակությամբ Քրիստոսով առնվի, եթե անընդհատ տառապես, ամենաշատ տառապանքը հարուստներին է։ Երբ որ մենք մեկն ու մեկը բերում մեզ փողեր տալի, ասում էր, պահեք երկու շաբաթ հետո, չեմ ասում ձեր կյանքում եղել է, թե չէ, երկու շաբաթ հետո գանտանեմ, մենք չգիտենք ինչ անենք,
Համար դաս մեկ բավոր քորի ու հետո մտածեցի, ասեցի լավ, բավոր հազար ես քանալ լինի, մի միլիոն, 10 միլիոն, 100 միլիոն դոլար լինի, էքունները չեր տանի, սաղորը պահակ կկանգնենք. Այսինքն տեսեք ինչ դժվար է այդ հարուստների վիճակը, շատ դժվար է. Տերը թող իրանց ողորմին, Հիսուսի ասածը իրանց ունեցվածքը աղքատներին բաժանեն ու ողորմություն գտնեն. Այսօր ուզում եմ ամփոփ ձևով մի հատ բան էլ պատմեմ, մի որ Հիսուսը ծնվեց, վերցրեցին, դրեցին այդ կերամանի մեջ, մսուրի մեջ, Հիսուսին, և հիշում եք ինչ եղավ, հովիվները եկան այցելության, ինչ լավ է, որ ես ու դու չենք եղել. Այս մարդկանց պտի ասեին, գիտես, մեղքերդ խոստովանի, սիրտդ բաց, Հիսուսին ընդունի. Մենք ապուշ քրիստոնեություն ենք հարուսում. Նայք ես խովիվներն եկան, չէ։ Հա? Ասեցին մենք մեծ հրեշտակների պազմության երգեր լսեցինք, որոնք ասում էին «Փառք Աստծոն երկնքի մեջ», հա? Հա? Հիշում եք? Երկրի վրա ասում էին մարդկանց հաճություն, խաղաղություն թող տարածվի աշխարհով մեկ. Այս ավետիսը մարդկանց սրտերը փոխեց. Երբ որ նրանք քթան Հիսուսը, մեծ ուրախությունով ուրախացան, այսինքն Քրիստոսը քթան, Աստծո մարմնի մի մասը դարան. Հլը հաջորդը հլը պատմեմ. Գալիս են մոգերը, արևելքից թագավորներ. Եվ սրանք գալիս ասում են, լսի ասում են, մենք մի հատ աստղ ենք տեսել, որ այդ աստղը չփտի ներ այդտեղը, այդտեղ աստղ չփտի ներ, մենք նրա աստղը տեսանք ու եկանք այդտեղ. Ուրեմն երկնքում նշաններ և փոփոխություններ կան. Եթե դուք այսօր նորություններին նայում եք, քարեր ենք տենում, աստղեր ենք տենում, տարօրինակ բաներ ենք տենում երկնքում, այնպես տարօրինակ բաներ պտի տենան, որ սաղի սիրտը պտի նվագի. Չպտի կարանան քնեն։ Եվ այս անհանգստությունը իրանք պտի, եթե չապաշխարեն, կորուստի պտի տանի։ Բայց հետաքրքիր է այս մոգերի այցը, գիտես, երբ որ բացում ես Եսայի 40 գլխի 6-րդ տունը, ասում է, նրանք Սաբայից պտի գան, Տյուրոսից պտի գան, թանկարժեք ոսկի և կնդրուկ պտի նվիրեն թագավորին։ Ուրեմն տենում եք, ասես դեպք չի եղել պատմության մեջ, որ ինչ որ մեկը ծնվի, թագավորները գան, ընկնեն գետինը, աղքատն ընտանիքում ծնվի, ընկնեն, ինչ անեն, երկրպագեն։ Հրեաների համար էս ամենամեղքն էս երկրպագությունը, որ գրած է, էսի բարև չի։ Օրինակ, երբ որ դու գնաք Ճապոնիայի կայսրին տենալու, ինքը ծեցան, հիշում եք, էս երբ բանի ցունամի տուժածների կայսրն ու կինը, որ գնացեց, խոնարհում էին ծնտերի վրա նստած, սա բարև է։ Բայց երկրպագությունը աստծուն պաշտամունք էին մատուցում։ Եվ ասում է նրա մայրը զարմանում էր։ Ինչի համար? Որտեղ հաստատ դրսից ինքը համոզմունք ստացավ, որ իր երեխեն Հիսուսը աստված էր մարմնով հայտնված։ Ու պատկերացրեք մոգերի կյանքը։ Ես չեմ ուզում փիլիսոփայություն անեմ, բայց սա փոխված մի կյանք էր։ Սրանք նորոգվեցին, ինչ գիտեմ, նրանք ուրիշ ճամփեք ընտրեցին, թագավորական ճանապարհներից ուրիշ։ Եթե մենք այսօրվա քրիստոնյաներն ենք, կգնայինք մոգերին, կբռնենք, ասենք ախպեր, հլը մի հատ գնա թագավորին լսի, դու պարտավոր ես թագավորի ասածները անես։ Էս է մեր քրիստոնեությունը, անիմաստ քրիստոնեությունը, բայց աստված, որ տիեզերքի թագավորն է, նրանց հրամայեց ուրիշ ճանապարհով իրենց երկիրը ուրեմն գնալ։ Մի դեպք ուզում եմ հիշացնեմ, ես որ այսօր հիշում ենք, որ Հիսուսի ծնունդը շատ տարբեր է տիեզերական ծնունդներից, մարդկային ծնունդներից շատ տարբեր է, դա մանուկների կոտորածն էր։
Հազարավոր մանուկներ Բեթլեհեմում ու նրա շրջապատում երկու տարեկան եւ ցածր բոլոր երեխաներին սպանեցին։ Երբ որ Սումգայիթի կոտորածը եղավ, մենք Մոսկվա ենք։ Մեզ ասում էին, Մոսկվա ենք ու բան էին եկել, մարդիկ էին եկել մեր քարոզները լցելու Լենինգրադից։ Դեմեք ասում էին, էս ինչ նաև մեր համար մեկ էր, ով էր, բայց դու մի ասա, հենց շատ հայտի մարդիկ էին, հետո իմացանք շատ նշանավոր մարդիկ էին, մեջները կային, եւ սրանք մեզ ասում էին, ինչ եք մտածում Սումգայիթի մարդկանց մասին։ Ես իրանց հարց տվեցի, դուք ինչ եք մտածում այն մանուկների մասին, որ Հիսուսի անունով սպանեցին։ Հետաքրքիր հարց է։ Ասես, չենք մտածել, ասես, ես ասեմ, նրանց, ովքեր Հիսուսի անվան համար սպանեցին, առաջին նախատակներն էին։ Հա՞։ Հələ մտածի ինչ եմ ասում։ Հիսուսի անունով սպանում են, բայց իրանք Հիսուսն ո՞վ է, գիտեն։ Չէ։ Ուրեմն առաջի նահատակները, որ երկինք գնացին Քրիստոսի մարմնացումից հետո, այդ Բեթլեհեմի մանուկներն էին, որոնք սպանեցին, որովհետև նրանք մահացան Հիսուսի անունով։ Սումգայիթի հայրը մեծ մասը անաստված մարդիկ էին։ Հետո եկան ստեղ խոսինք, չէ՞ դերը։ Աթեիստ։ Ոչ թե Աստուն չէին հավատում, Աստուն հավատացողների կողքն էլ չէին ուզում կանգնել ու լսեն, մեծ մասը իհարկե։ Եվ ես մարդկանց սպանելուց արունը վերցնում խաչ էին անում, որպես քրիստոնյա են սպանել։ Ուրեմն սրանք էլ այդ մահացողներն էլ երկինք գնացին, փառք Աստծո, որտեղ Աստծո Քրիստոսի անվան համար սրանք սպանեցին։ Հետո մի հետաքրքիր բան մանուկների մասին։ Երբ որ մեր երեխեքը հիվանդանում են, մեր թոռները, մեր փոքրերը, մենք մարդկանցից, ծանոթներից, բժիշկներից, խորհուրդներ ենք հարցնում, ես ենք անում, են ենք անում, չէ՞։ Բայց Սուրբ ընտանիքի պահպանության համար Աստված 4 անգամ հայտնություն տվեց Հովսեփին, 4 անգամ երևաց ու նրան խոսեց։ Եվ Հովսեփի Սուրբը նելա ստեղից է հայտնի, ինչո՞վ։ Հենց լսեց, արեց, օրինակ, Աստված գիշերը եկավ Հովսեփին, ասեց, «Ար մանկանը ու նրա մորը եւ գնա Եգիպտոս»։ Մարդը չասեց, «Ախպեր, ես մեբել եմ պատվիրեք, այնի գնամ փողը վերցնեմ, փող չունեմ, էսյան, ինյան»։ Վերցրեց ու արեց։ Եվ 4 անգամ Սուրբ Հոգին երազի մեջ խոսեց։ Ուրեմն Աստծո պահպանությունը իրականացնելու համար Աստված այդ Սուրբ ընտանիքին հատուկ հայտնություն տվեց, այդ ընտանիքի փրկագործությունը, ֆիզիկական գոյությունը պահպանելու համար։ Այս քարոզը ավարտելուց ուզում եմ մի հետաքրքիր բան պատմեմ Հիսուսի ծննդի մասին։ Առաջինը, Հիսուսին Պիլատոսը ասում է, Հիսուս ասում է, «Դու թագավոր ես, ես ինչ են ասում»։ Հիսուսն ինչ հետաքրքիր պատասխան է տալի։ Ասում է, ես դրա համար եմ հենց ծնվել ու աշխարհում եկել։ Ինքը ծնունդը նկարագրում է որպես թագավորի ծնունդ, որ աշխարհը եկել իսկական հավիտենական օրհնյալ թագավոր լինելու համար։ Մարդկային մարմնով հայտնվածները 4 տեսակ են։ Առաջի տեսակը ոչ հայր ունի, ոչ մայր, մի հոգի է եղել դրանից, դրանուն Ադամ էր։ Իր մաման էլ, պապան էլ Աստված էր, մարմնով հայր չուներ։ Այսօր գիտնականների մի մասը ասում են, որ Ադամի հայրն ու մայրը կապիկներ են եղել։ Իմ հերս մի օր կանչեց, ասեց, «Այդ տղա, ես գրքերդ նայել եմ, հանկարծ չասես պապս կապիկը, խայտառակ կլենք»։ Հորը շատ էր սիրում, մենք ընտանիքով պապին շատ էինք սիրում, թեև չենք տեսել, ես հարգում էինք էլի, մեր պապին է, «Այդ տղա, ասես, տենց ման չասես»։ Այդ օրվանից ես չեմ ասում, իմ պապը
կապիկը չգիտեմ ձեր մեջ կա մարդ որ ասում է լավ խոսք չէ էլի մի քիչ խոսքը փոխած ասեք բան բայց ադամը հայր ու մայր չուներ իր հայրն ու մայրը աստված էր աստված իր պատկերով ու նմանությամբ սարքեց երկրորդ տեսակի մարդիկ հայր ունեին մայր չունեին եւ այն աստված ադամի կողից վերցրեց ադամը նրա հայրն էր եւ մամա չուներ Երոք տեսակի մարդիկ ես ու դու ենք, պապայլ ունենք, մամայլ, հա? Իմ հորս անունը Գառնիկա, մորս անունը Աստղիկ, մեր թոռնիկը մեծ գյուտ էր արել, մի օր եկավ ասեց, պապի ասեց, դուրս է գալի, որ իմ ու քո մամայի անունը նույն են, ասի գիտնականը, ուրեմն մենք, բայց չորրորդը կա, չորրորդը, Աստվածաշնչում ասում է չորրորդ սերնդով Աբրահամի տված խոստումը ազգերը պիտի օրհնեն։ Եթե այսօր հայերեն թարգմանես չորրորդ տեսակի ծննդով ասում է ազգերը պիտի օրհնեն։ Ինչ հետաքրքիր բան ասում Աստված Աբրահամին։ Եվ այդ չորրորդ տեսակը Հիսուս Քրիստոսն էր, ինքը մայր ուներ։ Հա՞։ Մայր ուներ, հայր չուներ։ Իր հայրը Աստված էր։ Ուրեմն տեսիք տիեզերքի մեջ Հիսուսի եզակիությունը, աննմանությունը, փառահեղ ծնունդը և ոչ մեկին նման չլնելը։ Մարդիկ կան, որ գիտեն թագավոր է, օրինակ ես Անգլիայի թագուհին կա, ես թագուհու թոռանը ասում են, դու ինչ ես ըզգում, որ դու պետք է թագավոր դառնաս։ Ասում ես բան էլ չեմ ըզգում։ Երեխա վաղտվանից հենց խոսել եմ սովորել, ինձ ասել են, դու թագավոր ես ըլնելու։ Իր համար սովորականը, բայց ինքը մենակ Անգլիայի թագավորն ըլնելու, բայց այս թագավորը հավիտենական թագավորության տերերի տերն էր ու թագավորների թագավորը։ Ուրեմն այս ծննդյան տոների առիթով ես շատ կուզեի, որ այս Հիսուսի փառահեղ օրհնությունները մեր բոլորի մտքից տեղափոխվեր սիրտը եւ մենք իմանայինք թե ինչ տեր ունենք, ինչ աստված ունենք, ինչ սքանչելի տեր ունենք, օրհնյալ տեր, որի նմանը չկա, որ հավիտենական եւ օրհնյալ մեր տերն է, ամեն։